Θα πετύμε τσκι χαμάρ. Τα γεσκά μπιρκέμε. Ζαρελεύος και καμάρ το μπολορα λαβή μάναν ζαργαρνέ με γες, τούνινέ με γες, ζαργαρνέ με γες. Άμα τι στις τάμους μωρά τελεμίγω γίδες. Տասնամյակներ շարունակ լոռու մարզիակներ գյուղում մարտի 27-ը թատրոնի միջազգային օրը։ Ամանորի ու մարտի 8-ի տոներից հետո ամենամասայական տոնն էր։ Գյուղի գրեթե ողջ բնակչությունը այս կամ այն կերպ կապ է ունեցել թատերական ինքնագործնեության հետ, իսկ կեսը գոնե մեկ դեր է խաղացել ինքնագործնեության ներկայացումների մեջ։ Պատվավոր կոչումներ չունեն, սակայն յուրաքանչյուրի դերացանկը կարող է շարժել անգամ պրոֆեսիոնալ դերասանների նախանձը։ Առաջին անգամ գյուղական ակումբում ներկայացում նայող երեխան հետո հիվանդանում էր դրանով ու այդ հիվանդությունը ուղեկցում է նրան ողջ կյանքի ընթացքում։ Լավ եմ հիշում, երբ որ եղբայրս Ջիվան Կոնինյանը խաղում էր Լալվարի որսում, ես ու հայրս եկել էինք դիտելու այդ ներկայացումը, հայրս ինձ զգուշացրեց, որ աղջիկ ջան, այս պահին կրակելու են, հանկարծ չվախես։ Ասպա, բայց խին կրակելու, թե հիմա կտեսնես։ Ու այդ պահին սպանեցին հոր եղբորս, Ջիվան Կոնյան խաղում էր կարո, կարոյի դերն էր խաղում։ Ոնց եմ լացում, իմ հոր եղբորս սպանեցին, վայ, ջղայնանում եմ, ասում եմ, ես փոքր երեխա եմ, բայց հասկանում եմ, որ սպանելին վատ բան են արել, ու միչև որ հոր եղբայրս չեկավ, չներկայացավ ինձ, ես չէի համոզվում, որ ինքը կենթանի ա մնացել։ Ու այդ պահից ինձ մեջը զգախնի ցանկություն առաջացավ, որ ես անպայման պետք է ներկայացման մեջ մասնակցեմ։ Սա ինչ հետաքրքիր բան ա, կուլիսների հետևում ինձ արդեն հետաքրքիր էր, ինչ ա կատարվում, որ կրակում են, բայց կենթանի ա մնում, չի մեռնում, որ արյուն ա գնում, բայց ոչ մի վերք չկա, ու հենց մեջս փոքր հասակից տպավորվեց ներկայացումը։ Արդեն 15 տարի թատրոնի օրակներում չի նշվում։ Հազվադեպ միջոցառումների առիթով հավաքվելու տեղը գյուղի կենտրոնի հազարամյա բռնչենու տակ գտնվող ավտոբուսի սպասասրահն է։ Ոչ ոք չի կարող ճշգրիտ ասել, թե քանի տարվա պատմություն ունի գյուղական թատրոնը։ Գյուղի ամենատարեցկինը 92-ամյա Աշխենն ասում է, որ երբ մանուկ հասակում ինքը խաղում էր թատերախմբում, այն ժամանակ արդեն տարիքով դերակատարներ կային։ Քանի դուսը չես նայ ես դես ու դեն։ Դեր հիշում եմ։ Հիշում եմ Անիտաց հարսը, հիշում եմ Չարի վերջը, հիշում եմ մի քանի հատ տհենց բոտենավորնի սվորել եմ, գրիմա մերնելիս եմ էլել էլ, օրինակ շատ եմ սիրե։ Են բարելով արտահայտվեց։ Դերասանական մի երկու խոսք եմ ասե։ Գրած ծատինեն արշալուզնել այել է, ես էլ եմ էլ է, էլ այել է, բայց լավ չեմ հիշում։ Երկու խոսք մենակ ասել եմ, ամուսինս մեռավ, ամուսինս, հասկանում եք, հա, ով այլ է, ասել եմ, է դրանումն էլ եմ ասել, դե բայց որ տարիներ շատ եմ տուժվե, ճահել եմ էլ է, դե ես էլ մանչել եմ, որ շատ երկելիս եմ էլ է։ Խաղում էին ընտանիքներով, կեսուր, կեսրար, հարս ու փեսա։ Գյուղական ակումբի լեբլեցում դահլիճում հավաքվածները ծիծաղում էին լիաթոք ու տխրում։ Հետո բեմում ու դրանից դուրս կատարված ողջ անցուդարձը դառնում էր ոչ միայն թատերախմբի, այլև բոլոր գյուղացիների խոսակցությունների, վրդովմունքի, դրվատանգի ու նախանձի հիմնական թեման։ Էս Սիմոնյան աչիկ ունեի, ինչ է գալի փորձերին, այդտեղ որոշված էր, որ դահիճը դրա գլուխը պետք է կտրվի։ Ռոբիկ դոսով, ես ոնց ա Սիմոնյան աչունես, մի շաքաթա փորձը չի գալի, լա հետա կտրվեն, տենադոսը չի գալի։ Հետա գնացին տեղան, թե կեղը բարձն անգե, էս ինչ խաբարավ աչը ժամ, թե բաբա որ գան գլուխս կտրվիլ տինդի, դահիճը կտրիլ տի, խելքը կտրել էր, որ ես կաղպես, դահիճը պտի գլուխը կտրի, հերց է տան նոր Ռոբիկ դոսով, արա թատրոն ասա, արա դահիճ ասելով, ու չես սկան, որ պտի գլուխը կտրվիլ, հերց է համոզեցին է ծան։ Կոշոր շահումում հիշում եմ, Ֆրունզիկի հետ խաղում էի, միջալոց Ֆրունզիկն ու ես միշտ ասենց ամուսինների դերում ենք էլ էլ, բայց դե սոր չեք ավելի վիրավորված եմ իրանի։ Մի անգամ խոշոր շահումում, որ խաղում ենք, ավսեները կցում էի հատակին ջարդում ու չեր խոսում ինքը, իր ատղան փոքր էր, գնում ա տուն, այս տղենը սկսում ա ջարդել այդ ավսեները, բան ասում ա, արա մխիթար,
Դա թարգած էտ ինչ է սանդե։ Նա վարուզան տոտայի վրա չխոսեի, ճարդիլտի։ Սկսում ավսեները ճարդելը։ Դահլիճը սաղ մութա, մենակ մի աղոտ լույսա գնում, այդ բռնավորատեղ ու այդ խաղում էր Սադաղյան Ռուսլանը։ Սադաղյան Ռուսլանը որոշքի եկավ այդ դերի մեջ ու գոռում է. «Էյ, ով կա այստեղ»։ «Էյ, ով կա այստեղ»։ Մինել որ գոռած ասավ. «Էյ, ով կա այստեղ»։ Հեռնդյան ասավ. «Տղա ջան, գնա ճիպտի են»։ Ախին կա։ Ես գերմանական մի պես ենք խաղում, հլա մինչև էտ տաները, որ գնացին բանակ հայրենական պատերազմին, գյուղում մարդ չմնաց, գնացին բոլորը, գյուղը գյուղ սովետի նախագահ նշանակեցի Սադաղյան Աշխենին, են, հա, Աշխենին Նախուկիրը, գյուղ սովետի նախագահ, ուրեմն ես էլ նոր արդեն, զբաղում էի ակումբումը, եկա կանչեցին, թե նախագահ կանչումա, գնաց, ասավ գնացին Էգուց Ալավերդի, կանչել ենք ես, պտի տանը, ընչի մա, թե չգիտե, գնացին, ինձ երկու պես տվին, ընդեղ, տվեցին ուրեմն Վրեժը, մեկ էլ անտարները շարժում են պեսները, երկուսներ գերմանական պեսների ուժեղ էլ Այդ ասիմ դի բեմադրես, ոնձ բեմադրել, գերմանական սամալորդները գալիսին թյուրիզի գլխին, պտի գալի գնում, այն մոմենտներն ա, համինանց պեսանները ես բեմադրեմ, ինչ կդա, վերջը, կհիշ են մեր ես ընտրներից, պատուհանները քողարկում էինք շորով, որ լույս չգա, ու խաղում էինք, գերմանական պեսներ. Ես ու Հակոբ են ենոքը միշտ խաղացել են գերմանական սպաններ, իսկականից ասեն, բեմի վրա խմել ենք, իսկական խմել ենք, է իսկական, ջուր չեն խմել, արաղ են խմելու, այդ պլետը քաշել պլենում, տվե, ջարդե, հսար, տվե։ Բայց արյուտես, որ գերմանացի հրամանատարի շորով Աշխարհբեկ Ծատինյանը քիչ էր մնացել ահաբեկեր համագյուղացի Սադաղան Սիմոնին։ Մեծ մարդ էր էլի, դուրս եկա ջրվետի բանի, ինձ նկատել էր, ես էլ Նեմեցի Հագուստում խաղում էի, ամբողջը կապած, զենքով, բանով, ակում մի դռնով դուրս եմ գալի, դրսի նայում տենում, ոնց են խաղալում, որ գնամ ուղեմ, ես Սիմոնը դուրս եկա դուրը, ինձ տեղելա, սուսուփուս գնացել, այդ էլ են ժամանակը, որ մի ժամանակ պլեններին վակեին է, այն ժամանակ էր. Եկսիորն եկավ իմ կուշտը, թե Աշխարհբեկ ասավ, անասավ շատ ուզեի կան թատրոնը տենամ, բայց դուս եկա տեղա մի գերմանացի կա, աչքս պագեցիր մի կեր պախ ասումա, ասի պեսա են ես եմ էլ է, թե շաշաշ խոսալ մի այդա դու չես էլ է, ասի ես եմ, հաջորդ անգամ տալիպ ժամանակ տար առաջից նստարանին նստացի, ասի թմաշարա Ինքնագործնեության վերջին 60 տարվա ոգեշնչողներից ու կազմակերպիչներից մեկն էլ կոլտնտեսության հաշվապահ Աշխարհբեկ Ծատինյանն է, որ և ռեժիսորն էր, և գլխավոր դերակատարը։ Աշխարհբեկի մոտ թատրոնի սերն առաջացավ գյուղական թատերախմբում, հետո տեսան, հավանեցին ու հրավիրեցին Ալավերդու այն ժամանակվա պետական թատրոն։ Անզգուշություն ունեցավ հորը պետթատրոնի ներկայացմանը հրավիրել։ Հայրը հարցրեց, թե բեմի վրայի համբուրվողներն արդյոք ամուսիններ են, թե ոչ։ Առավել սխալը թատերական գաղտնիքի բացումն էր։ Գլխի չինգավ ու խապսը տան։ Ասի հարիկ, նա ուրիշ մարդ է, նա ուրիշ կնի։ Թե ուրիշ մարդ ու շի կնգան պաչ է։ Ասի հա, ես քու տեղացի ասավ, ստի դու գործ չունիս։ Ու մհանա դարավ ինձ թատրոնից դուրս գալ։ Միամիս մնացի թատրոնին կից մի հատ բուտկա կար, այդ բուտկում մի հատ Սամվել կար դերասան։ Նրա հետ ապրեցի, տեղա որ մենակ զատ չի դարնուս է, պրախեցի թատրոնը դուս է կա։ Թատրոնը, իսկ ավելի ճիշտ ներկայացումները, համագյուղացիների նկատմամբ այս կամ այն վերաբերմունքի դրսևորելու, հաճախ էլ կատակելու տեղ էր։
Այս դեպքում բեմում իշխանողը դառնում էր իմպրովիզը, որ կարող էր շեղել բեմադրության սյուժետային հիմնական գիծը։ Ներկայացման այս կամ այն հատվածի միզանսցենն էլ կարող էր փոխվել հանդիսատեսի առաջադրանք խնդրանքով։ Թատրոնում կային բեմական մշտական հակառակորդներ։ Բոլորը գիտեին, որ յուրաքանչյուր ներկայացման մեջ նրանք պիտի փորձեին միմյանց գլխին պատմություններ սարքել։ Այսպիսի չակերտավոր հակառակորդներ էին նաև մանկուց շատ մտերիմ ընկերներ՝ Աշխարհբեկն ու Կոլյան, որն ակումբ ավարն էր։ Վաճո ունենք, բանի, Սիմոնյան Վաճո, մեր խաղացողներից, հա, Բալենա խաղում են տղեն, մեր Կոլյան խաղում է, մեր Հակոբեն Ռուբիկը մասնակցում է մեզ հետ այդտեղ, եկավ, համի խաղի ժամանակ Բալենենին վեր են կացել, այս Ծատինյան Արշալուզը, այս Կոլյա Կոնինյանը, հին բոլշևիկների կոմունարկա կար, գլխին Բալեն նստած են բեմումը, այս մեր Ռուբիկ Հակոբյանն եկավ, թե Ծատինյան ասավ, հաննա ժողովն ասում է, Կոլեկին մին վարի, ծեցի, ասի ես ինչ անեմ, բանդես դեն, չէ, Կոլիկը իմացավ ականջովին բարկաց էր, դեհա վախեց, գնացի բեմի են ծերը, ընդի պալետը որ միսել թարտվի հա, Կոլիկը գլուխ ստզացրուս, վերջը եկա մոդացա, որ ուզացի պալետով տան մեղքս եկավ էլի, կարացի ոչ, այս պրոտեզով ուժը խփեցի, որ խփեցի, Կոլիկին հետո ասավ, Աշխարհբեկ ասավ, Էրնակ պլետով իր տրե, քան այդ պրոտեզով տրե, այդ ավելի ցավ էր։ Մեր օրմատի գենոկը թե ինչ պատճառեր, թե ստիչ էր, թե որդ էր, ինքը գնդա պետ խաղարավ, ինձ կապիտանի դերետուր վրեժումը, ընդովել ենք խելյոք մի վերհատեր։ Պլենդուն, պլենդուն ձեր ջարտեիք, բա, լալվարի ոշտումնել եմ խաղարդել, Սուստան Սեյրանի պեսումնել եմ խաղացել, թամադի եմ էլ էլ, լալվարի ոշտումը Ռոստամ բեգ եմ խաղացել, գրնահատին վեր եմ հատել, մի գարը գելի տարել էր, թե Ասլան բեգ է, Ասլան բեգը, մի գարն էր գողանալ տվեք հիլին, շատ վեր հատեցի բեմում, Վաճոյի հետ էլ Կոլիկներ նեհրակ, որ մատիկ, դել նա վեր ջարտ է, մի հետ էլ դերը մտահան է գարի ուշ ունձ էլ տվուց, չեղուտ, չեղուտ չեր, հիշում ես ամերքի մի շկարպում տունին գծել, Կոլիկին ու բանին, Կոլիկը փոխանակ դեղարի, դու զարյասար շուն ուշան որդին չէ շինում սիրատարին։ Նոմ ետ էլ ասավ կուլատ տվողի ծնողը։ Մտահան էր արեն պիեսը։ Բայց մի անգամ Կոլյա Կոնինյանը վրեժը լուծեց Աշխարհբեկից։ Կոլյան, ինչպես ասացինք, ակումբավարն էր, Աշխարհբեկը սովխոզի հաշվապահը։ Ակումբին գումար էր պետք, տնորենը տալիս էր հաշվապահ Աշխարհբեկը մերժում թե ճեղքված կունենք։ Մի ներկայացման ժամանակ, երբ բեմական հոր դերակատար Կոլյան ականջից պիտի բռներ ու սեղանի տակից հաներ իր աղջկա սիրեկան Աշխարհբեկին, Կոլյան գրպանում պատի կոճգամ էր թաքցրել և անհրաժեշտ ժամանակ Աշխարհբեկի ականջից բռնեց կոճգամով, կնոպկայով։ Աշխարհբեկը ցավից գալարվում էր ու հասկանալով բանը գոռում էր «համաձայն եմ, համաձայն եմ»։ Իսկ դահլիճը ծափարում էր հաջող միզանսցենի համար։ Մի կարևոր խնդիր էր լուծեց թատրոնը։ Պատերազմի ժամանակ գյուղ եկած մի տղամարդուցուցիչ անհանգստացնում էր գյուղի երիտասարդ աղջիկներին։ Գյուղի անչափահաս տղաները վախենում էին ծեծել նրան, Ստալինի ժամանակներն էին վտանգավոր էր։ Սակայն դրա ձևն էլ գտան և այստեղ օգնության հասավ թատրոնը։ Վավաշոտ ուսուցչին գերի գերմանացու դեր տվեցին։ Ներկայացման ժամանակ պարտիզան ակներցիները այնպեսի մի ծեծ տվեցին նրան, որ չսպասելով լուսանալուն ուսուցիչը գիշերով փախավ գյուղից։ Սակայն ճիշտ չի ասել, թե ակներցի դերասանները միայն բեմական հակառակորդներ էին։ Նաև ընկերություն էին անում ու բարեկամություն, բայց ամենակարևորը մաքրությունն էր, աղջիկ տղա հարաբերություններում գլխավորը մնում էր գյուղական ամոթխածությունն ու հարգանքը։ Ճիշտ է, մասնագիտությունս հիմնականում հաշվապահություն է, հաշվապահին եղել, բայց զուգընթաց տարել եմ այդ աշխատանքը, շատ դրվագներ կա, շատ հուշեր ունեմ, շատ մոտեցումներ ունեմ,
մեր գյուղի մեծամասնությունը խաղացել է թատրոն։ Իմիջալոց մի բան ասեմ, մեր թատրոնը այսքան որ գոյություն ունի երկար տարիներ ունեցել է, ուրեմն մի չտեղնված նամուսով, պատվով, հարգանքով, ընկերասեր, բարեկամասեր, հարազատոր են եղել, կարծես մի ընտանիք մեր ակումբում։ Մեր գյուղումը աղջկա դերը պրոբլեմ չէր, եթե կոլիկնա աշխարբեկնա, ուրեմն երեխին տարեք, տարեք թողեք խաղանի, պրոբլեմ չի էլ։ Թատրոնի չեմ գնալիս էլ է տրիգունը, թե ինչ-որ պատահել է տարշալությու, բայց նաև շատ հարազատոր են, ընկերներ ընկել է։ Եկել է շորերը ցաքե գնացի, ասել են բայ, Աշխենին հլա ոնց է թատրոն տալի, գերել ոչ, ու որ իմացել են, էլ բան չեն ասել, հենց արշալուտը փոխվել է, գնացել դի արդեն ծիծաղել են, բան ուրխացել են, ես էլ եմ գնացել, բայց դե գնեի ոչ էլի, նինի մտա թե հիվնդանեի, նազանեի։ Գյուղական թատրոնի թթխմորը ակումբավար Կոլյա Կոնինյանն էր, որը նաև սանահին ակներ Միացյալ Կոտնտեսության, իսկ ապա նաև Պետական Տնտեսության կուսակցական կազմակերպիչն էր, համատեղությամբ ռեժիսոր, թաղային լիազոր, ֆիզկուլտ հրահանգիչ ու Էլի նմանկարգի մի քանի այլ հասարակական պարտականություններ ուներ։ Խռովում էինք, ջահել երեխեք էինք, խռովում էինք, գնում էինք, նեղանում էինք մի բանից, մեկ էլ տեսնում էինք Կոլիկ Զադյան, Հակոբյան Ռուբիկը նամակ էր գրում, որ կներեք, ձեզան պատվել եմ, բայց խնդրում եմ, բան գլավնի փորձնագնում, եկեք կատարեք, որ վաղը ներկայացումը պետք է լինի։ Մեկ է տեսնում ենք Կոլիկ Զադյան գալիս է ձայն էր տալի։ Մարիա, Մարիա դուրս արի, էտա գալիս է, ասե չէ Կոլիկ Զադյան, չեմ գալու, ասեր Մարիա, խնդրում եմ էլ իմ խաթեր, ես մի հերթ եմ խաթեր։ Ասե հա Կոլիկ Զադյան, որ դու ասում ես, քո խաթեր կգամ, բայց Ռուբիկից ու նեղենք։ Մեր ենք կենում, գնում ենք նորից այդ թատրոնը մասնակցում ենք, բերում էր տուն էր հասցնում, ուշ ժամի ասենք թատրոնը վերջանում էր, բերում էր տուն էր հասցնում, մինչև ամեքից տուն չէր հասցնում, ինքը չէր գնում իրանց տունը։ Կոլյա Կոնինյանին գյուղում բոլորն են հիշում և ափսոսում են, որ հեռացավ կյանքից ու մի տեսակ, որ բացրեց թատերախումբը, որի պատմությունը կարծես իր սեփական կենսագրությունն է։ Թատերախմբի արխիվում պահպանվել են մի քանի ֆոտոլուսանկարներ և հատվածներ նրա դերակատարումից ու մի փոքր հարցազրույց Ալավերդու անգյուն գումարած 3 հեռուստանկերությունում։ Խոտնձի, անգամ կարկասելու, խոտավակելու, շնարության մեջ աշխատելու, և այդքան բոլորից հետո նրան գերեկունով վերադառնում էր, հոգնած, չարչարված, տանված, գալիս էին, փորձերին մասնակցում էին, մինչև գիշերվա ժամի երեքը, ժամի երեքից հետո գնում էինք տուն, հազիվ մի փոքր հանգստանում էլի առավոտը գնում աշխատանքի։ Առանց Կոլյա Կոնինյանի մեր գյուղը դարել է անարվեստասեր, շատ արվեստասեր ենք եղել Կոլիկ Զադյայի շնորհիվ, նա մեծ ներդրում ունի մեր ակումբի, մեր թատրոնի, այսօր մեր ժողովուրդը, որ արվեստասեր է փոքրից մինչև մեծ, դա ոնց որ Կոլիկ Զադյայի շնորհն էր, սաղին փոքրին էլ, մեծին էլ քաշում էր, ինքը շատ արվեստասեր էր, մենք բոլորս էլ ոնց որ պարտականությունով, նմանությունով նմանվել ենք Կոլիկ Ձաձյան, շատ էր սիրում։ Ընկեր Կոնինյանը կամ ինչպես բոլորն էին ասում Կոլիկ Ձաձյան, նաև թատերախմբի անդամների հարեհասն էր ու առաջին օգնականը։ Այնքան որ պատանեկությունն ու երիտասարդությունը թատրոնում անցկացրած պատանիները բանակ մեկնելուց հետո առաջին նամակը Կոնինյանին էին ուղարկում։ Հարց գնացող աղջիկն էլ ծնողներին հավասար, այո կամ ոչ ասելուց առաջ ստանում էր նաև նրա թույլ տվությունը։ Հարսանիքիս նախորդ օրը եկան մեր տուն ու Կոլիկն ասավ, այդ իրիկունը հավաքվել էին մեր տանը, ասավ Ամալիկ ջան, առավոտը բյուրոյինիս տա, ես գնալու եմ, կաշխատեմ, թե եմ վախտել ես կուսակցությունը շատ խիստ դիրքերում էր դրված, կաշխատեմ շուտ գամ, որ հարսանիքին հասնեմ։ Հմիկ վարեխիք ու ծապտալով են գնում մարդի, լաց է լա, լաց է մլում, վերջը
Լացելելով բերինին ստի հասցրին մինել տեղա կոլիկն ու ստի դուրս եկա։ Բյուրոյն իստից դուրս այեք է, մտովը կարտ ճանապարհա էլի։ Էն այդ պահին էլ ինչ, այդ պահին ինձ կորցրի, լաց եմ լում, չկարացյան կստամա, վայ կոլիկ ճան, ասում եմ, ինձ է սուր են տանում։ Բեմադրությունները ոչ միայն հայրենի ակներում, այլև հարևան գյուղերում էին ներկայացնում։ Մինչև 70-ական թվականները հյուրախաղերի էին մեկնում ոտքով։ Լավագույն դեպքում խնդրում էին համագյուղացիներից մեկի ավանակը, որին բարձում էին հանդերձանքը Բուտաֆորյան, իսկ զառիթափներում նաև խմբի ամենակրտսեր մասնակիցներին։ Խաղում էին բոլորովին անվճար։ Լավ խումբ էր, բայց այն էս 15 տարի, 20 տարի մոտիկ միակումը որ թե խրաբ է լավ, թենցել կտրվեց, եթե սարքվի անպայման նորից կշարունակվի, բայց մեր հավեսը երբեք դրանք չեն ունենա։ Ոտով հաստյան են ուր գնեինք ծաղկաշատ, այդ դբումը գալխելատ գնեինք թենդի թատրուան պտինք տա։ Ստիգոնյա սնա իր մոդիկ էր աղպատա։ Արդեն 15 տարի գյուղական ակումբը վթարային է, ներկայացումներ ու համերգներ այստեղ չեն լինում։ Դրա փոխարեն հազվադեպ կարևոր առիթների դեպքում նախկին ներկայացումներից հատվածներ են ներկայացվում գյուղի հրապարակում, որտեղ դերասաների խաղի բնական ֆոնը գյուղական աղմուկն է, աքաղաղների, ավանակների ու կովերի ձայներով։ Ուղղակի ցավ եմ ապրում, որ մեր այս տիպի հանդիսատես ու այս տիպի արվեստասեր ժողովուրդը հնարավորություն չունի ոչ ներկայացում դիտելու, ոչ մասնակցելու։ Ցանկացած ներկայացումից հետո, երբ որ բեմադրվել է ներկայացումը ու հանձնվել է հանդիսատեսի դատին, ես ինքս էլ եմ բեմադրել, գիտեմ, ռեժիսորը, բեմադրողը անպայման դատարկությունը ազգաց է, բայց հարստացել է մեր գյուղի հասարակությունը։ Այնքան դատարկված ռեժիսորը կամ թեկուզ ես ինքս, որ բեմադրել եմ, այնքան դատարկված մնացել է, մինչև մեջս մի նոր բան է խմորվել։ Հիմա շատ խմորված միջոցառումներ, սցենարներ, շոուներ կան մեր, բոլորս մտածում ենք, արվեստի մարդիկ ենք, բոլորս ես գիտեմ, որ ամեքս մի մտահղացում ունենք, բայց ցավոք բեմադրելու տեղ չունենք։ Եթե այդ բեմադրելու տեղը ունենանք մենք, ես համոզված եմ, որ հանրապետության մասշտաբով պրոֆեսիոնալ թատրոն կներկայացնենք։ Այսօր Սադավյան Ռուստանն էլ է պատրաստ, որ եթե անկյուն ունենանք, Տելևոնիկն էլ արդեն անկյունի չի ման գալի, ճարը կտրած, որ նոր ա սովորում, ասմաստիպած պետք է ծառի տակ, էլի ես ինչ-որ Պանյան Վալերիկի գործերից բեմադրի։ Զաքարյան երիքեր, դու այն մեր ծմարդ որ, Զաքարյան երիքեր, դու այն մեր ծմարդ որ, որը երկու տա, Վեց քոլորուն ապսոս չտեսավ կյանքը մեր երոն։ Ամեն նման հավաքույտների ավարտը լացն է, թախիցն ու կարոտը։ Կարոտ, որ չգիտես էլ անցած գնացած օրերի, իրենց երիտասարդ տարիների, թե թատրոնի անցավորների համար է, անցավորներ, որոնցից միայն կենդանի հուշեր են մնացել, ու նաև գյուղից հեռավոր երկրներ արտագաղթած ինքնագործ դերասաների հազվադեպ հեռախոսազանգերի մշտական հարցերից մեկն էլ՝ կա արդյոք մեր թատրոնը, թե ոչ։ Չէ, չկա այլևս նրանց թատրոնը։ Գյուղից թատերական ինստիտուտ ընդունված մի երիտասարդ փորձում է վերականգնել ավանդույթները, միջոցառումներ կազմակերպելով, ինչպես արդեն ասացինք, գյուղի հրապարակում։ Սակայն կանգուն է թատրոնի, որ ասել է ակումբի շենքը, որ իր սև հագնաբիբերի պես երբեք չլուսավորվող պատուհաններով հիշեցնում է անցած երանելի օրերի մասին, թատերական երեկոների ու թատերական անցու դարձի մասին։ Մեծ վարպետ անման։